Ետ իշելիս չմիլել, ճանապարհը կրակոցից ծխված հիլվին մեջավ առաջ քինելի սիլել, ճանապարհը կորայլել, ու հեռուն ըրվալիս չիլել, աչ ու ձախ ոլերան ծառերը նիլել, տարբեր ձևի թփերում իլել տեսնալիս, անընդհատ ճանապարհ այլել, էրկան ու բրցնելիս չիլել, երթևեկությունը թիթվածած այլել, մի քանի մաշինա մզանա առաջիլել, մի քանի բողջայով քինելիս, ամեն ինչ պրոստը շարժվելիս այլել, նույն հղեավ, յուր հետա, ղտմղատ մաշինները յուրանց կնալիս նինել, առաջ քինելիս, հանց առաջ ընկեցալ, լեհ այսիս գիտալիսին էին թաշտեղն քինամ, իրեք որ հղոցին ընկիլել, մին քշելնք, մին վննկացալ, մինչև սահմանը անցկենանք, հսնինք տղ, տղ չհսներ անել վաղում չում, որովհետև կավեջել տղ, շտղ գոզիմ քյամ, ցորդ քամին փչելի սելալ բերանիս մեջ, ինձ թվացվա թավերում ընգնում, աշկերս բեցրեցի ու իշեցի կողքերքս, աղմուկ, վեշ մի առանձին սես կանվում չի, ամեն անգյունատուր տրաշյոյերն իլել, շտեղն տերերը, յան ես աղմուկի մեջ, կարես կանա ինչ վեր մինը, կապում ու մաշկերս, մեր տան հյեթի բեք մեզ սրքելի թոտնում տսնում, թթեն ծառը, բեցում անում աշկերս, տսի թահունց լենտավ կպեցին հայրենիք բառը, խնամքավ ծլեցին 4 տակ, ու տիրեցին վեշ մեշակի սունկի մեջ, ու հետ սունկան էլ հղա տիրեցին, վերքինա ու վեր տղասնա, անհասցեմին տղ, Տսի թաունցն ամեն տղա վեշերը դիս պրծնում, անկանոն խառը վեր են տրնում, ձերքեր վեր մանգելիս ու մանգելիսն իլել, ու վեշերը վեր հասպսելիս ու սպսելիսն իլել, ու աշկեր վեր փնտրելիս ու փնտրելիսն իլել, տսի շկոյի խոխոց խնամքավ պահպանված շահադրությունները, ուրանց ամառային արձակուրդների մասին վեր հայրենի գյուղու մնաց կծրալ, տսի վեշերի մեջից անընդհատ դուս եկող նկարներից ինձ եշող մարդկանց, հյուրանահայեցք հաղցնեի սումիլել, թղթերին իրա, տսի վեր արտադրված հարազատ պատկերներ, ու ինքս էլ կասկածեցի մի պահ, թե արդյոք էդ պատկերները իլել են իրականում, երբևէ, կապում մաշկերս, մեր թաղի ուգլում կաղնած լույսի ստոլբանում տեսնում, իրան մեր սարքած թրջնին բյունը, կապույտ կրշավ, տեսնում զոհված աղբոր նկարը մանգիվող տղու, ուվ ճղամա, վեր ուրան վեշին պեն հարկավերջի բացի էդ նկարը, տսի թահունցա ժամերով մանգյամ ամեն բենի տակ, ամեն ինչի տակ, վաղ տարվաղ զանգարտամ մոր ու հանգստացնում,
Տեսի չամադանը, վերին մեջ մարգոտատին ծմրվա հետի տկող են այլել պահելիս, են տկող են, վեր կյատ հատխելիս մի հատիկ դինում արմաչը, ու հյուր ընգնելիս հալել էդ կտորը, նրան բաղ պետարի բեցվելիս այլել։ Ծմեր պապիի անուշիկին բերած ռոզվի վնամանները տեսի, այդ վնամանները անենքան արուխացած իլել, վեր խտած նայետները իրեք հորքոնա իլել։ Շորերին դեզին մեջ ստեղանդղ գլարվող սրպապատկերը տեսի, այդ երևի շուշանջեցի փռին պատենտակի նկարն է իլել, վեր ամեն հաց տխելիս մին տրանա եշելիս իլել, մին կթենտակիչ վեր բենսելիս ու ձերքավ հացեն իրա խայչնելիս։ Տեսի ինչ վեր բեն մանկիվող ձերք, վերթի էլ կրելիս չիլել ճարային, ինչ մանկեիս է իլել։ Դեզան դուս եկավ երևի ինչ վեր ճահիլ աղջկա կալգոտկի, նրանց հավերշքոին վաղթլի հացկվելիս այլել մանիկրավ փորձելիս ինգելալ ֆիքսինգ, վեր էլ հաց չքինար։ Ինչ վեր մինի մին քանի հատի կարտոշկան տեսի, վեր թուլա անգալվններիս տակ, բեկես ձեզ գայանին են կարտոշկան այլել, վեր բլոկադին վաղթ ամեն օր հաշված իպելիս այլել, անցուլողջին հսնե։ Տեսի շկողին բոմեկին բինետ կան, վեր լհաշենը մինը ուզելիս ալել պսակվե, տնելի սնիլել էդ տղուն տոն, վեր հարսին էդ վինետքի աղջիկների մաչան ընդրե։ Մեր շենին ամեն աղաշանգ աղջիկան, Սյուզին տիպը սկեցին, են Սյուզին, վեր հետո պարծվալա դահագաղթ ճանապարին էլ ծննդա բերալա։ Կապում աշկերես։ Ես միշտ համբերելիս չումիլել մինչև նորնը հսնե, չհսած պտուղները գյուղնալիս սումիլել ծառան, ու հետո պուշմնելիս, միշտ թոեն իլել, բաբոսը սլիս այլել, այդքան թեյդի ընգնողը տոն չի սարքիլ, ու մազերս ծամոնելիս, բաբոն վեշին պենտեն կսիլիս չի իլել, քյոյնա շորերը թուպնելիս այլել, մինդես սրքելիս, ու կրկտելին հետի բհելիս, ունքույրիկներավ շուտ են գիլալ այդ շորերը պտռելիս, գինելիս ու մոդանա հաշտալիս։ Ես պատար բուլդի ումիլել, տղս սիպրվելիս չումիլել, դիմի նոր մամուս սիրած վազան կուտրեցի, իզալենտավ կպեցի, դիրեցի տղը, ու վխեցած սպսեցի։ Հունք ընտանիքավ սիրելիս են գիլել, ամեն ամիս տպիլ մեր նկարները, ու ուրուկ վաղոլ հվակվել ձետոյան սենյակում, ու ժամերավ հերթավ տրանց եշել։ Ձետոն լողչանց թակուն մեծ թեն ծառի ճուղերան ռամ կեքալ է սրկելիս, որոշած այլել մինչև նոր տարի պրծսնե, վեր որպես պադարըկ տաթորների։ Կապում մաշկերս։ Գործրած հայրենիքան մնացած վեշեր։ Քեցիք, ուզես ջրեցիք թեզատոն։ Էս թողբ կղաքի, շուշի ղազանչեցոցան պրկված սրպապատկեր, վերին տակ շատերը պսկվեցին, մկրտվեցին, շատերն էլ երազանք պահեցին, ու խաղաղության պատարակներ հնչեցրեցին։
Բլոկադին վաղտ մին բան կամ մեղրավ փոխանակած կախարդական վերմիշիլ։ Վերկրեց հլապահե մին ցելը ընտանիք։ Ու գաղթի ճանապարհին 2 օր մնացած ընտանիքը նորից սովան փրկից ու դիել բրծավվեջ։ Էս ոստանան բերած մին բուր վղ ու հայրենի վղինաճիրին մասին լող սենտիմենտները դրանն հետ։ Անզորության ու հրաժեշտի արարք։ Wi-Fi սարք։ Վեր 2 հնգերներին գրավնելին վաղտ խրբացավ ու այդ խրբացածն էլ հաշտեցրից իրանց։ Գորշ չանող Wi-Fi-ը մնաց մինին ձերքին, իսկ են մինը կռվում զոհվից։ Կռվի դաշտան մնացած մին կտոր հաց ու բինտ։ Վեր 2 հնգեր հավասար կեսր են, յուր պիտատարբեր մարտական դիրքեր հաջողնելուց առաջ։ Մինին կողքա հաց այլել, են մինին ձերքին բինտ, յուր տվեցին, են հինչու իլելը։ Տիգրանակերտին ամրոցը նահաշտվող ցուսանակը, վեր խաչմերուկ մայլել դիրեց։ Սրանտակ հունց ընդունված այլել, լողջավ միասին, մոտակա զորամասին զինվորները զորացրվելուց առաջ նկարվելիս ինլել, ու իրանց անունները իրան փորագրելիս։ Մին աղջկա բաբոյին գլխի շալ, վերին մաջ բաբոն բոստանակելուց միշտ մին պենատին լիսիլել, վեր թորանը տա, ու մինչև թորը ուտելիս այլել, բաբոն են շալին իրա իլեց թրջուններին մասին պատմություններ այլել պտմելիս։ Վեր թրջունները պեցյուր թրջումն ու հիպկարունը կյամա բերվին են գիդում։ Են սերման ծլած ծաղիքների բոստանում մին տղամարդ ամեն տարի նույն օրը ուրանքուջիր աղջկան այլել ֆոտո ունելիս։ Էդ սերմը ինքը մենք նոր տեղում պիտի ցանը, նոր բոստան պիտի ինի, խոխան մծանա, նոր նկրներ պիտի անը։
Aynı hatırlatmayı اون حساب کن اصلا میادم بری سرل باطره کاری سرل باطره آن نرمشتی باطره خیلی میتونم اربانه بری